Տիգրան, ինչու չի կարողանում Փաշինյանը պայմանավորվել, իհարկե հասկանում ենք, որ խոսքը ռուսական կողմի հետ է, եւ հենց այդ չկարողանալն է ընկած հարաբերությունները, եթե կարող եմ ասել, տորպեդահարելու հիմքում։ Այո, բացարձակապես ճիշտ եք նկատել, այս ամենը ինչ կատարվում է, կապված է ոչ թե խորհրդարանական ընտրությունների, Նարեկ Կարապետյանի անձի հետ, այլ այն, որ Փաշինյանը տապալել է Փաշինյանա-ռուսական տրեկը, հայ-ռուսական տրեկը չեմ կարող ասել, որովհետև հայերը ռուսների հետ նորմալ աշխատում են, սիրում են իրար, հարգում են իրար, նորմալ տուրիստներ են ընդունում, մեզ էլ այնտեղ չեն նեղացնում, եւ այսպես ասենք, ռուսերեն ասած право за правило, այսինքն մենք տեսնում ենք ինչ անում է, հակառակ էֆեկտն է ստանում, ավելին ինչ որ ես այդպիսի բաներ երևի 4 դասարանում եմ լսել, որ երեխան գալիս էր ասում էր, չգիտեմ, շալվարս ճղվել էր, չեմ եկել բանի, կամ չգիտեմ, աման շորերս լվացել է, չեմ կարողացել դասի գալ, մոտարապես պատճառաբանությունները ասում է, այս ձուկը լավը չի, ինչ են իրանք բան անում, հետո կասի, չգիտեմ, լորիկը համուր չի, Պիսիմ բազից դկեղտոտը եւ այլն։ Ինչպես է այդ ձուկը, որը լավը չի, Եվրոպայում առաջարկում։ Հիմա Վրաստանն էլի, փաստացի այսօր բախորախ ասին, որ այդ ձուկը հիմա վրացի դեք ճշտամություն անում, Եվ սա գլոբալ առումով մեր վրա շատ ծանր է անդրադառնում, որովհետեւ այս վարկագիծը առաջի բանը ցիցեռնակը ինքը Պուտինի հետ որ հանդիպեց ապրիլի 1-ին, այդ հանդիպումը մեր վաճառել որպես հաղթանակ, բայց ինքը չէր սպասում, մտածում էր ինչ կլինի, այտենց կբարևեն ինչ որ մի րոպե իրար հետ խոսան, հետո կգնան խոսելու եւ ինքը հետ կվերադառնա Հայաստան, կասի Պուտինի հետ այսպես հարաբերությունների մեջ, մներ ծառացնցող էր Պուտինի խոսելը եւ ինքը անցավ այն բանի մանկապատանեկան մունդի մեջ, որ սկսեց ասել իսկ մեր մոտ օրինակ սոցցանցերը նորմալ աշխատում են։ Հիմա այն նույնը, Պուտինը իրեն ասում է դու պետք է կողմնորոշվես, հանրակրվե անես, ինքը ինչ ասում է, ինքը ինչ նրան բանքը ում է դեր խոսացել, բա հարգելիս, ինքը խոսացել է 2021 թվականի ընտրություններով լեգիտիմ ճանաչված վարչապետ է, ելում հետ է ինքը խոսացել։ Եվ սա իրոք, գիտեք, մենք զավեշտի է վերածվում, բայց սա սարսափելի է, որովհետև ինչքան գնում ավելի շատ մարդիկ են տուժում այս քաղաքականությունից։ Դրա համար, այսպես ասեմ, փորձ են նաև շանտաժի ենթարկել Գագիկ Ծառուկյանին ճնշելով, Նարեկ Կարապետյան, հիմա 15-րդ կռուգով բան Ռոբերտ Քոչարյանի գույքն են հանել, ինչ-որ բաներ քննարկում, չէ, չի աշխատում այդ տարբերակը, այդ դոզը արդեն ժողովուրդը ընդունել է։ Նայեք, Քոչարյան կալանավորել, Սամվել Կարապետյան կալանավորել, Գագիկ Ծառուկյան կալանավորել, Կանես բարձր բան նշած զովերը տվել, որ արդեն ավելի փոքր կամ ավելի ցածր պատգամավորը, երկրորդ համարը, եղբոր որդիա եւ այլն չի աշխատում, ժողովրդի վրա այդ բաները չի ազդում։ Իմ կարծիքով պետք է կալանավորի մոտակա շրջապատից որևէ մեկին, չգիտեմ, Արադ Միրզոյանը լինելու, Արայք Հարությունյանը լինելու, որ ժողովրդի վրա ինչ-որ ձևի ազդի եւ ժողովրդը ասի մեր Արթուր Փաշինյանը տեսեք ինչ էր անում։ Իդեպ ժողովրդի արձագանքի վերաբերյալ նախորդ օրը, նախորեն, եթե չեմ սխալվում, մեր նկարահանող խումբը, երեքն մեր նկարահանող խումբը Մայմանդարի շուկայում էր, որտեղ ճգնաժամը թե անձնական մակարդակում, թե ներքաղաքական ու թե արտաքին քաղաքական պարզվեց ժողովուրդը շատ էլ լավ հասկանում եւ վերլուծում է։ Դուք ինչպես կգնահատեք այն վիճակը, որը ստեղծվել էր այդ շուկայում, որը արձանագրեց մեր տեսախցիկը եւ վերաբերմունք ընդհանրապես գյուղացիների ստեղծված իրավիճակին։ Տեսեք, մեծ մասը հրաժարվում էր խոսել, վախեցած են, որովհետեւ Թաղապետարանի, քաղաքապետարանի, մարզպետարանի մակարդակներով զանգում են, ով քիչ թե շատ խոշոր աճեցնող է այսպես հողագործ վախացնում են, ասում են խոսաս, ապագայում քեզ սուբսիդիա բան մենք չենք տալու եւ մենք որ հարցփորձ ենք անում մարդկանց, մենք դեմից ասում ենք, որ սա քաղաքական հարցում չի, հարցնում ենք, կանոնը դարձավ ոնց է, ինչ է վաճառում այս տարի լավա, այսինքն հարցերը այնպես են կազմված, որ որևէ քաղաքական բան չլինի, բայց քանի որ գյուղացիները, հատկապես գյուղացիները ոչ թե վերավաճառողներ, իրենք հողի մարդ են, իրենց քթիցակը շատ ավելի լավ է աշխատում բիզնեսի առումով, քաղաքականության մեջ չէ, էլի ցավոք սրտի, եւ իրենք շատ լավ հասկանում են, որը ինչից հետո է, որն է խնդիրը, եւ շատերը նույնիսկ հրաժարվելով տեսախցի մոտ, հետո մոտենում են, ասում են, Ժորժան, սենց չի լինի։ Հա, այս մարդիկ տապալում են ամեն ինչ, այս մարդիկ այլ ոնց որ բաներ են ասում մեզ,
հա բայց հետո պարզվում է, որ այդպես չի, ավելին ձեզ ասեմ, բավականին շատ մարդ այլ արդեն այլ հարցումների եւ այլ շփումների ծիերնելով ասել են, որ մենք չենք ուզում Ռուսաստանի հետ որ այս մարդը կռվի։ Ինքը մեզ խաբել է, ինքը ասել է ես հեսա գնում եմ Պուտինի հետ հարցերը լուծեմ, մենք հավատացել ենք, որ գնալու է, ընտրել ենք ու Իդեպ հեռախոսը զանգը ցույց տվեց, որ հարցերը չի կարողանում լուծել։ Ինչպես խոստացել էր նախընտրական փուլում, պարզվեց, որ չէ, նույն առվով այնուամենայնիվ կետերը չեն հոսում։ Նայեք, Փաշինյանը մնացել է ինքն իր հորինած թեզի տակ, ինքը եւ իր շրջապատի հորինած թեզի տակ, որ ամսի 7-ից հետո ամեն ինչ դզվել է։ Չգիտեմ, իրեն ներքին ձայնն է, երկրորդ ներքին ձայնն է հուշել, երրորդ, 10-րդ, բայց ես գիտեմ, որ որոշակի էքսպերտ շրջապատ կար, այդ թվում իրենց անդիմադիր դաշտի մեջ նետած, հա, որոնք ասում են Ռուսաստան ամսի 7-ին որևէ բան չի վերջանում, Հայկը կհաստատի իհարկե, ամսի 8-ից Ռուսաստանը լեզու է գտնելու, այս առ-ոչինչ է, սա ձևական է, այս ընտրությունների պահով եւ այլն, իսկ ավելի խելացի փորձագետներ իրենք ասում են, որ սա այս process-ը, որ Ռուսաստանը սկսել է սահմանական, դա ընտրությունների հետ այդքանով կապ ունի, որ ընտրությունները այս արանքում են, որովհետեւ Փաշինյանից պահանջվում է մենակ մի բան, ընդ որում ոչ թե Փաշինյանից, այլ հայ ժողովրդից, որտեղ Փաշինյանն ինքն ամեն ինչ հասկանալ է։ Մոսկվան ասում է անգեր հարակվի արա, ես հասկանամ, այս ժողովուրդը ուզում է, թե չի ուզում, որովհետև իմ պատկերացմամբ այս ժողովուրդը չի ուզում, այս ժողովրդի 50.3%-ը ԿՊ-ի ծրագրին հավանություն չի տվել։ Այսինքն դու հիմա ում անունից ես խոսում, դու ով ես։ Դու ինչ մանդատ ունես, դու ասես դու ինչ մանդատ ունես, մենք այդ նստենք խոսանք։ Դու չունես այդ մանդատը, ժողովուրդը չի տվել։ Դե կներես, մենք ուզում ենք ժողովրդի կարծիքը իմանալ, մենք ուզում ենք իմանալ հայ ժողովուրդը պետք է զրկվի բեր բարիկներից, հա։ Ընդ որում այս համանախապակումները սա այսբերգի ընդվերևի մասն է։ Այն ինչ որ կարող է լինի, հա, ու արդեն մեզ էլ անդրադառնալ ոչ թե շարքային գյուղացուն, շատ ավելի բարդ խնդիրներ առաջ են կանգնում։